կա, ախպեր։ Չես խմում։ Լիքը բան, ապե։ Ինչ օրինակ։ Մա պոնչիկ է։ Մերսի, ապեր։ Կուշտ եմ։ Հա։ Դու էլ ես կուշտ ելնում, այո։ Հա, ախպեր։ Մեկ-մեկ պատահում է։ Օրը բայց թևերից տակից հոտ է գալի ոնց որ։ Վրեժ, այդ Մուրադի հետ ո՞նց եք պայմանավորվել։ Ինչի համար ես հարցնում, ջան։ Դու գիտես, Մուրադը մեզի հարազատ է, ու այդ թեման էլ մեզի հետաքրքրում է։ Ոնց պայմանավորվել եք, պիտի տենց էլ լինի։ Իսկ ով կարա ասի, ինչ ենք պայմանավորվել ու ոնց պիտի անենք։ Ինքը։ Ինքը այդքան չկա, որ կարանա ասի։ Ինքը մենակ կարա լսի, թե իրան ինչ են ասում։ Վրեժ, Մուրադը մեզ հարազատ մարդ է ու վատ տղա էլ չի, ախպեր։ Ջան, մենք էլ հարազատներ ունենք, բայց որ սխալ են անում, պատժվում են։ Ախպեր,